Ադրբեջանի ռազմատենչ հայտարարությունները հատկապես վերջին շրջանում ավելացել են, ինչի նպատակն ըստ հայաստանյան քաղաքական ուժերի հայկական կողմի նկատմամբ ճնշումներ բանեցնելն է ուզիճումներ պարտադրելը։ Սա արվում է մեր բարոյական եւ մարտական ոգին կոտրելու, ջախջախելու համար, ես վստահ եմ, որ մենք սա ցույց չենք տալու։ Ցույց տալու ձևերից մեկն է Լեռնային Ղարաբաղում անցկացված զորավարժություններն ու Սերժ Սարգսյանի բանակին ուղղված ելույթներ։ Երկրի նախագահը, քաղաքական իշխանությունը ամեն ինչ անում են մեր բանակի ռազմունակությունը, պաշտպանունակությունը պատշաճ մակարդակ վրա պահելու համար։ Հիմա սա գրգռում է արդյոք մյուս կողմին, թե չի գրգռում, սա նրանց խնդիրն է, մեզ հետ ուժի լեզվով խոսելը ճիշտ չի, եւ նավթի գազի հանույթից ստացված միլիարդները ուղղակի գծային արդյունավետություն չեն ապահովելու նրանց հարձակվողական պոտենցիալի վրա։ Հույդա խմբակցության քարտուղար Արտաշ Աշաբազյանը գտնում է, որ հայկական կողմը մինչ այժմ բավարար չէր արձագանքում Ադրբեջանի ռազմատենչ ռետորությանը, սակայն վերջին զորավարժությունները եւ Սերժ Սարգսյանի ելույթը գնահատում են բավական դրական։ Համարենք եւ ուժի ցուցադրություն, եւ վճռականության ցուցադրություն, եւ հայկական կողմի այս բոլոր սպառնալիքները լուրջ չընդունելու կամ երբ հայկական կողմը որևէ կերպ չի պատասխանում ադրբեջանական հակակարգչության ու ռազմատենչ հայտարարություններին եւ ռազմական համագործակցության պայմանագրի ժամկետներն է երկարաձգում Ռուսաստանի հետ, ըստ Շահբազյանի տպավորություն է ստեղծվում, որ վախեցած ենք։ Իսկ տպավորություն է, թե մենք այնքան անճար վիճակում ենք, որ առանց դրսի օգնության այլևս չեն կարող եւ այլն, բայց մենք հաղթող կողմ ենք եւ այսօր էլ մեզ այդ սահմանային գծի վրա տեղի ունեցող դեպքերը եւ այլն որևէ կերպ չեն ընկճում։ Թեև բոլորին է հասկանալի, որ ադրբեջանական կողմը միայն հայտարարություններ է անում եւ ռեալ գործողությունների չի դիմի, բայց այդպիսի թեմաներով կատակ չեն անում։ Կամ երբ որ զենքի հետ խաղում ես, այդ զենքը կարող է կրակել։ Մանավանդ երբ որ դու դրանից շատ չես հասկանում, պարզապես քեզ շատ են նվեր տվել եւ դու դրանից մի քիչ խփացել ես։ Ինչ վերաբերում է պատերազմական գործողությունների վերսկսման հնարավորությանը, ապա դա մեր զրուցակիցները բացառեցին։ Վստահ եղեք, եթե նա մի օր այդ բանում համոզված լինի, նա անպայման պատերազմ կսկսի, բայց նա դրանում համոզված չի եւ հասկանում է, դա ինչ հետևանքներ կարող է ունենալ ադրբեջանական կողմի համար։ Դիանա Մարկոսյան, Սևակ Գրիգորյան, IPF։